Այսօր Հայաստանի անկախության օրն է։ Հանուն հայրենիքի գյանքը դված նահատակները այսօրին անկախության եւ կարեւոր է որ գորուստի թարնութեն են մեր ձունգերը չձալվին։ Փաշինյան։ Արարատ Միրզյան Ճապոնի գործընկերոջ ներգայացուց Ադրբեջանի հարցակումին մանրամասները։ Ֆրանսան հաստատագամ է գործունեությունը շարունակելու հոգուտ ծեր դարաշրջանի մեջ խաղաղության եւ բարգավաճման Մակրոն Խաչատուրյանին։ Միացյալ Նահանգները հանձնարարում է Հայաստանի ինքնիշխանության հարցին Լին Թրեյսի։ Վլադիմիր Պուտին շնորհավորեց Հայաստանի անկախության օրը։ Արմեն Գրիգորյան եւ Ստանիսլավ Զասկը նարգաձեն Ադրբեջանի հարցակումին հետևանքով ստեղծված իրավիճակը։ Հայաստան հայ ռազմակերիներու հանդեպ բռնության եւ զոհված զինծառայողները բղձելու ապացույցներ ներգայացուց ՀԱԿ-ի դատարան։ Սեպտեմբեր 21-ին Փարիզի քաղաքապետարանի շենքին վրա Հայաստանի թրոշները ձգձնեցան։ Ֆրանկ Պալոն, Նենսի Պելոսին եւ Եղիշե Գիրագոսյանը կնարգաձեն Ադրբեջանի հարցակումը։ Վլադիմիր Պուտին Ռուսաստանի մեջ մասնագի զորահավաք հայտարարեց. 300 000 անձ պիտի զորագոչվի։